Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հոսեփյանի դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում հատուկ քնչական ծառայությունը առաջիկայում ամենայն հավանականությամբ հարցաքննության կհրավիրի Աշտարակի Ձորի հայտնի ռեստորանի նախկին սեփականատեր Կարեն Գևորքյանին, Ձորի Կարիկին, որը 90-ականներին եղել է քաղաքապետ։ Ըստ մեզ ասած տեղեկությունների, դեռևս տարիներ առաջ Աշտարակի Ձոր ռեստորանային համալիրի նախկին սեփականատեր Կարեն Գևորքյանի և նրա ռեստորանի 50%-ի փայատեր Աղվան Հոսեփյանի միջև լուրջ հակասություններ են տեղի ունեցել։ Ըստ մամուլի հրապարակումների Հոսեփյանն իր խնամիներից մեկի անվանը ձևակերպել փայաբաժինը և բանավոր պայմանավորվածությամբ պետք է մոտ $1.5 միլիոն ներդրում կատարել, սակայն հիմնականում չէր արել, ինչի պատճառով Զորիկի Կարիկի ֆինանսական վիճակը վատացել էր։ Մեզ ասած տեղեկությունների նրա անունը քրեական գործում ևս առկա է, ուստի չի բացառվում, որ ՀԿՑ-ն նրան ևս կանչի հարցաքննության։ Հիշեցնենք, որ Աղվան Հոսեփյանը ձերբակալվել է սեպտեմբերի 7-ին, ավելի ուշ վերջինս կալանավորվեց։ 1.5 տարի առաջ հարուցված քրեական գործի շրջանակներում գիտես ինչու հատուկ քնչական ծառայությունը Աղվան Հոսեփյանին հիշեց նոր։ Ըստ հատուկ քնչական ծառայության 68-ամյա Հոսեփյանը, որը 2004 թվականից մինչև 2018 թվականների ընթացքում զբաղեցրել է նաև գլխավոր դատախազի ապա քնչական կոմիտեի նախագահի պաշտոնները, օրինակազմացրել է ավելի քան $1.3 միլիարդ դրամ, մասնակցել ձեռնարկատիրական գործունեություն իրականացող մի շարք ընկերությունների կառավարմանը, ստացել առանձնապես խոշոր չափերով $190 միլիոն կաշառք և խարդախությամբ հափշտակել է $800 միլիոն։ Հոսեփյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 310-րդ հոդվածի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով, 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով 3 դրվագով։ Հիշեցնենք, որ ըստ ամնօրինատվականի տեղեկությունների Աղվան Հոսեփյանի դեմ ցուցում կետվել իր մտերիմ ընկերներից գործարար Շանթի Յուրա անվան հայտնի Յուրա Ղարիբյանը և պատմել ինչ որ հողակտորի մասին, իսկ ահա մյուս ցուցմունք տվող անձը եղել է նրա մտերիմ ընկեր Արշավիր Սարգսյանը։ Աղվան Հոսեփյանը կալանավորված է, գործով նախաքնությունը շարունակվում է, վերջինս գտնվում է Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում կամ բոլորին հայտնի ԿԳԲ-ի պատվալում։